Հայաստանի սահմանադրության մեջ ոչինչ չկա այն մասին, որ Ղարաբաղը Հայաստանի մաս է, ոչինչ Միրզոյանի հայտարարությունը Բայրամովի հետ հանդիպման ժամանակ։ Բաքվի սև ցուցակը համալրվել է եւ ով է այդ պաշտոնյան։ Վարդանյանի միջազգային իրավախորհրդատու Ջարեդ Գենսերին չի հաջողում ոչ միայն այցելել Բաքվում պահվող Արցախի նախկին պետնախարարին, այլև ծանոթանալ գործի նյութերին։ Հարկային բեռի ավելացում փաստաբանները եւ նոտարները այսուհետև ավելի շատ հարկ կվճարեն։ Գնահատականի առուծախ այլևս չի լինի, էլեկտրոնային մատյաններում գնահատականներ փոխելը կդժվարանա։ Եվ երկրի գլխավերևում կհայտնվի վարդագույն լուսինը։ Ուղիղ եթերում աշխատանքներ շարունակում, ժամը լրատվականի գլխավոր թողարկումը, բարի երեկո։ Անտալիայում ընթացող դիվանագիտական ֆորումի շրջանակում Հայաստանի սահմանադրությունը փոխելու Բաքվի նախապայմանի շուրջ ծավալված քննարկմանը արտգործնախարարներ Արարատ Միրզոյանը ու Ջեհյուն Բայրամովը բանավեճի են բռնվել։ Ադրբեջանի արտգործնախարարը նորից կրկնել է նախապայմանները, որոնց կատարման դեպքում միայն Ադրբեջանը պատրաստ կլինի ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Նախորդ ամիս կողմերը վերջնական տեսքի բերեցին խաղաղության պայմանագրի տեքստը, ինչը մենք չափազանց կարևոր զարգացում ենք համարում։ Ինչ վերաբերում է հետագա քայլերին, որոնք անհրաժեշտ է կատարել այս գործընթացն ավարտելու եւ պայմանագիրը ստորագրելու համար, խոսքն առաջին հերթին անգործունակ Մինսկի խումբը լուծարելու մասին է։ Միաժամանակ անհրաժեշտ է փոփոխություններ կատարել Հայաստանի սահմանադրությունում, Ադրբեջանի նկատմամբ դրանում առկա հավակնություններին վերջ դնելու համար։ Հավատացած ենք, որ այս անհրաժեշտ քայլերը կատարելու դեպքում լրացուցիչ խոչընդոտներ չեն լինի խաղաղության պայմանագրի ստորագրման, միջպետական հարաբերությունների հաստատման եւ խաղաղության համար։ Դիվանագիտական ֆորումի շրջանակում հանդիպել են նաև Սերգեյ Լավրովը ու Ջեհյուն Բայրամովը, կողմերը մտքեր են փոխանակել երկկողմ եւ բազմակողմ քաղաքական, առևտրատնտեսական, հումանիտար եւ կրթական հարաբերությունների, ինչպես նաև տարածաշրջանային եւ միջազգային հարցերի շուրջ։ Լավրովը վերահաստատել է Ռուսաստանի պատրաստակամությունը նպաստելու Բաքվի եւ Երևանի միջև խաղաղության պայմանագրի կնքման գործընթացին։ Բաքվի սև ցուցակը համալրվել է, հիմա Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողովի նախագահ Թեոդորոս Ռուսոպոլուսն է հայտնվել անցանկալիների ցուցակում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը մեկնաբանելով վեհաժողովի ղեկավարի հայտարարությունները նշել է, թե Բաքվին վիրավորել է այն փաստը, որ Ռուսոպոլուսը Ալիևին բռնապետ է անվանել։ Դրանի պատասխան Բաքուն ցինիկաբար հայտարարել է, որ չի կատարելու մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումները, քանի որ Ադրբեջանը չի մասնակցում ընտրությանը։ Անպատասխան չի մնում Ալիևի հայտարարությունը, թե մեջբերում թքած ունի Եվրախորհրդի վրա։ Հենց նախագահն է արձագանքում ու ձևակերպում, որ Ալիևի հայտարարությունները հաստատում են վեհաժողովում ադրբեջանական պատվիրակությանը լիազորություններից զրկելու արդարացիությունը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Թեոդորոս Ռուսոպոլոսը ջրի երես է հանում Ալիևի այն սուտը, թե Եվրոպայի խորհուրդը որոշել է վիճարկել ադրբեջանական պատվիրակության լիազորությունները Լեռնային Ղարաբաղի եւ Կռվի պատճառով, որում հաղթել է իր երկիրը։ Սա բացարձակ կեղծիք է, քանի որ մենք խնդրել էինք Ադրբեջանի իշխանություններին առաջին հերթին թույլտվություն տալ, որպեսզի մեր զեկուցողները մեկնեն Լաչինի Միջանցք, Լեռնային Ղարաբաղ։ Հետո մենք անընդհատ թույլտվություն էինք խնդրում, որպեսզի մեր դիտորդները դիտարկեն երկրում ընտրությունները։ Մենք նաև թույլտվություն խնդրեցինք, որպեսզի զեկուցողները այցելեն Ալիևի քաղաքական հակառակորդներին, որոնք բանտում են։ Ալիևը, ինչպես գիտենք, սովորություն ունի իր քաղաքական հակառակորդներին բանտարկել, շարունակում է պատմել ԵԽԽՎ նախագահը, թե ինչպես 2 տարի շարունակ Ադրբեջանը սկզբունքորեն հրաժարվել է հարգել մարդու իրավունքներն ու ի վերջո վեհաժողովը արդարացիորեն որոշեց չվավերացնել ադրբեջանական պատվիրակության լիազորությունները։ Պաշտոնյայի խոսքից կարելի է ենթադրել, որ Ադրբեջանի վերադարձը դեպի ԵԽԽՎ ժամանակ երկարաձգվում է։ Նախարարների կոմիտեն պետք է որոշի, ասում է ու թունդ ընդգծում, վեհաժողովի անդամ երկրներից ոչ մեկը չի կարող ասել ես չեմ հարգում կանոնները։ Ես մեծ ջանքեր եմ գործադրել ադրբեջանցիներին հետ բերելու համար, խոսել եմ օրենքի գերակայությունը հարգելու, ժողովրդավարական ընթացակարգերի եւ մարդու իրավունքների պաշտպանության մասին։ Նրանք դա չարեցին։ Սկզբում պատասխանեցին, որ միջոցներ են ձեռնարկելու, ինչը մենք այդպես էլ չտեսանք։ Նրանք ազատ են արձակել մեկ կալանավորի, իսկ հետո կալանավորել են ուրիշների։ Այնպես որ վեհաժողովը կատարել է իր աշխատանքը եւ միանգամայն պարզ է, որ վեհաժողովն արդարացիորեն չի վավերացրել պատվիրակության լիազորությունները եւ դա այսօր
որ հաստատվում է Ալիևի այս հայտարարություններով։ Մենք չենք ափսոսում եւ կարծում ենք, որ ճիշտ ենք վարվել։ Հենց Ալիևի սրտի ուզածն է հրաժարվել բոլոր միջազգային կառույցներից, որոնք ավելորդ աչքեր ու ականջներ կարող են լինել ու արձանագրել 21-րդ դարում ավելի խորացող բռնապետական բարքերը։ Ըստ քաղաքագետի Ալիևը երկրի ներսում իր գործերը առաջ է տանում բացառապես ուժի ու սպառնալիքի լեզվով խոչընդոտների չբախվելու համար, հետևողականորեն փակ է պահում տան դռները։ Կարծում եմ Ադրբեջանը դիտավորյալ հարաբերությունները բացառացրած ԵԽՎ-ի եւ եվրոպական այլ կառույցների հետ, որովհետեւ Ալիևը օր-օրի ավելի է խորացնում բռնապետական ռեժիմը եւ դրսից օտարերկրյա ժողովրդավարական հաստատությունների մուտքը Ադրբեջան եւս մեկ գլխացավանք է լինելու նրա համար։ Բացի դրանից տեսնում ենք, որ Ալիևը հայտարարեց, որ այլևս մի այդ որոշումները չեն կատարելու եւ պետք է ասեմ, որ Ադրբեջանը մի այդ որոշումների արդյունքում եվրոպական դատարանի որոշումների չկատարման երկրների ցանկում առաջատար երրակում է։ Ադրբեջանի նախագահը ձգտում է գազի կախվածության մեջ պահել Եվրոպային, ինքը բացարձակ կախվածություն չունենալով հաշվարկ է անում։ Իհարկե ընդհանուր Եվրոպայի հետ Եվրամիության հետ կփորձի կապել պահպանել, որովհետև զոր ուժային բևեռը եւ Վրաստանի նման չի գնա ամբողջական կապերի խզման։ Պարզապես նա այն հարցերը, որոնք վերաբերում են մարդու իրավունքներին եւ ժողովրդավարությանը, այդ մասով Եվրոպայի արժեվ իր դռները փակում է։ Իսկ տնտեսության, առևտրային հարաբերությունների եւ այլն մասով նա կշարունակի բնականաբար Եվրոպայության հետ հարաբերությունների պահպանում։ Ուղղակի ցավոք սրտի Եվրամիությունում ոչռական չեն։ Փորձագետն ասում է, եթե եվրոպական կողմը գործի դնի ավելի կոշտ մեթոդներ ու Ադրբեջանի նման ավտորիտար երկրի դեպքում վարի ավելի կտրուկ քաղաքականություն, ապա կարող է զսպված պահել Ալիևին, բայց եվրոպական բյուրոկրատիան դանդաղ է, մյուս կողմից Եվրամիության որոշումները ուժ են ստանում, երբ դրանք միաձայն են ընդունվում, առանց վետոյի։ Այստեղ փորձագետը հիշեցնում է, Եվրամիությունը չարորակ ուռուցք ունի, Ադրբեջանի մերձավոր դաշնակիցն է Հունգարիան։ Տիգրան Ուիկուրղինյան, ժամը լրատվական։ Բաքվի բանտում ապօրինաբար պահվող Արցախի նախկին պետնախարար բարերար Ռուբեն Վարդանյանի որդին Դավիթ Վարդանյանը եւ Վարդանյանի միջազգային իրավախորհրդատու Ջարեդ Գենսերը հարցազրույցում անդրադարձել են Ռուբեն Վարդանյանի պահման պայմաններին, նշել, որ անգամ փաստաբանին չի հաջողվել ոչ միայն այցելել Բաքվում պահվող Արցախի նախկին պետնախարարին, այլև խոսել նրա հետ կամ ծանոթանալ գործինյութերին։ Ամեն ինչ կատարվում է լիակատար մեկուսացման պայմաններում միջազգային բոլոր նորմերի եւ օրենքների խախտումներով, նշել է փաստաբանը։ Հարցին անդրադարձ եղել է ամենաբարձր մակարդակներում։ Գիտեք, որ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Ստիվ Ուիտքոֆը այցելել էր Ադրբեջան երկկողմ հարաբերությունների տարբեր հարցերի շուրջ խոսելու, բայց նաև հայ-քրիստոնյա բանտարկյալների ազատ արձակման կոչ անելու համար։ Այնուհետև ազգային անվտանգության խորհրդականն է խոսել Ադրբեջանի ազգային անվտանգության խորհրդականի հետ եւ նույնիսկ գրառում արել այդ զանգի մասին։ Նա բացահայտ ասել է, որ նախագահ Թրամփը կցանկանար տեսնել խաղաղության պայմանագրի կնքում եւ այդ ընդհանուր գործընթացի շրջանակներում բանտարկյալների ազատ արձակում։ Այսպիսով մենք չէինք կարող ունենալ իրականում ավելի բարձր մակարդակի ներգրավվածություն։ Փաստաբանները եւ նոտարները այսուհետև ավելի շատ հարկ կվճարեն։ Նոտարական, փաստաբանական գործունեությամբ եւ վիճակախաղերով զբաղվողները շրջանառության հարկման համակարգից տեղափոխվել են ընդհանուր հարկման դաշտ եւ այժմ վճարում են 20% ավելացված արժեքի հարկ։ Փաստաբանները ահազանգում են նախագծի կիրառման հետևանքով իրավաբանական ծառայությունների, մասնավորապես փաստաբանական ծառայությունների ինքնարժեքը կտրուկ ավելանալու է ու բեռ ընկնելու է ֆիզիկական անձանց վրա։ Մի պարզ պատճառով ծառայությունից հիմնականում օգտվող են էլի շարքային քաղաքացիները։ Հունվարից փաստաբանական ծառայությունները շրջանառության հարկման համակարգից տեղափոխվել են ընդհանուր հարկման դաշտ եւ վճարում են 20% ավելացված արժեքի հարկ, 18% շահութահարկ։ Փաստաբանները դժգոհում են, որ հարկային բարձր բեռը հնարավորություն չի տա իրենց այլևս անվճար փաստաբանական ծառայություններ մատուցել եւ որ անվճար ծառայության խորհրդատվության համար էլ պետք է հարկ վճարեն։ Տեսեք ինչ ահռելի թվի է փոխվել եւ բնականաբար, երբ որ ավելացած արժեքի հարկի դաշտ է հայտնվում փաստաբանը, ուրեմն ավելացած արժեքի հարկի դաշտի ռեժիմով նույնիսկ անհատուց ծառայություն մատուցելու դեպքում պետությունն ասում է իմ ավելացած արժեքի հարկը պետք է 10։ Իսկ դա նշանակում է պետությունը համանման ծառայության արժեք է որոշելու եւ դրա ավելացած արժեքի հարկը 20%-ը դնելու փաստաբանի վրա։
Իսկ փաստաբանը պարզ է, որ արդեն անվճար գործ չի անի։ Կառավարության հարկային օրենսգրքի փոփոխության հեղինակները հայտնեցին, թե գտել են խնդրի լուծման տարբերակը եւ ավելացված արժեքի հարկի դաշտ տեղափոխված փաստաբաններն անվճար ծառայություններ մատուցելու համար 5%-անոց քվոտա կստանան։ Եթե հաշվետու ժամանակահատվածում փաստաբանական բոլոր ծառայությունների ընդհանուր արժեքը չի գերազանցի հարկման բազայի 5%-ը։ Ընդ որում, այստեղ եթե 5%-ից ավելին կլինի, միայն այդ 5%-ը գերազանցող մասով կկիրառվի։ Փաստաբանական համայնքի համար սակայն 5% քվոտ անել չի կարող խնդրի լուծման լավագույն տարբերակը լինել։ Անվճարունակ քաղաքացին ստիպված պետք է դիմի հանրային պաշտպանի գրասենյակ։ Ինչ է ստացվում։ Նա ըստ էության այդ նախագիծը այսպեսի նայություն է ուզում տա, իբրև հարցի կիսալուծում իրենք ասում են, որ փաստաբանը այդ հաշվետու ժամանակաշրջանի, որը 1 ամիսն է, հա, 1 ամսվա մեջ կարող է 5%-ի չափով իր այդ 1 ամսվա շրջանացան 5%-ի չափով անվճար գործ անել։ Հիմա տեսեք, այս պայմաններում ինչ է ստացվում։ Դա ինչպես է չափվելու, որովհետև փաստաբանը կարող է 1 ամիս ունենալ 3 հատ անվճար գործ, մյուս 3-4 ամսի մեջ չունենալ։ Եվ այդ 5%-ը շատ փոքր թիվ է, եւ այստեղ այդ 5%-ի կիսալուծումը դա հարցի լուծում չի, դա հակառակը դա լրացուցիչ խնդիրները առաջացնելու մեր համայնքում։ Արա Զոհրաբյանի դիտարկմամբ հարկային նոր բեռին նոր ձևավորված փաստաբանական գրասենյակներն էլ չեն կարողանա դիմանալ։ Արդյունքում կձևավորվեն մեծ փաստաբանական գրասենյակներ, փոքրերն ու միջինները կվերանան։ Ստվերում աշխատող փաստաբաններն էլ ավելի շատ կլինեն, շատերն էլ փաստաբանական գործունեություն կծավալեն արտասահմանում։ Նայիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Արմենիայում լրատվական երեկոն շարունակվում է, կհանդիպենք քիչ անց։ Գնահատականի առուծախ այլևս չի լինի, էլեկտրոնային մատյաններում գնահատականներ փոխելը կդժվարանա։ Եվ երկրի գլխավերևում կհայտնվի վարդագույն լուսինը։ Շարունակում ենք թողարկումը։ Սահմանամերձ գյուղերն անտեսված չեն, Հայաստանի բժիշկներն ու կամավորները Viva բարեգործական հիմնադրամի գլխավորությամբ այցելել են Հայաստանի սահմանամերձ շրջաններ, բժշկական ծառայություններ մատուցել բնակիչներին։ Մարդկանց առողջական վիճակի արդյունավետ վերահսկման համար բժշկական յուրաքանչյուր կետում կաշխատի հերթապահ բուժքույր, որը համակարգված ընդունելություններ կկատարի, անհրաժեշտության դեպքում էլ առցանց խորհրդատվություն կկազմակերպի։ Viva բարեգործական հիմնադրամի ծննդյան տարեդարձը եւս մեկ առիթ է կարևոր գործ անելու ու մարդասիրության մասին խոսելու համար։ Մեկ օրում 50-ից ավելի դոնորներ արյուն հանձնեցին։ Հիմնադրամը պրոֆեսիոնալ բժշկական կազմի կամավորների հետ վերջին 2 տարում պարբերաբար որակյալ բուժծառայություններ է տանում սահմանամերձ գյուղեր։ Մենք պատմում ենք բոլորին, որ մարդիկ պետքա դառնան արյան դոնոր։ Անվճար, միշտ 2 ամիսը մեկ ամեն մեկը կարա հանձնի։ Մի թիվ եմ ասում ու շարունակում է մեր մյուս ծրագիրը։ 1 հոգին կարող է փրկել 3-ին։ Դա անվտանգ է, դա դաժե լավ է առողջության համար։ Դոնորությանը հաջորդեց առաջին օգնության դասընթացը, արտակարգ իրավիճակներում մարդկային կյանքեր փրկելու ուսուցումը։ Այն հիմնադրամը պարբերաբար է կազմակերպում։ Viva հիմնադրամը ստեղծվեց քառօրյա պատերազմի օրերին։ Արդեն 9 տարի է, ինչ բժշկական աջակցության ծրագրով բժիշկների եւ կամավորների շարժական խումբը հարյուրավոր գյուղեր է այցելում։ Սահմանամերձ գյուղերում մենք կոնսուլտացիա ենք անում մարդկանց, տարբեր կոմանդան 10 հոգուց կազմված տարբեր մասնագետներից։ Ընդունում ենք այդ հիվանդներին, նշանակումներ ենք իրանց անում, հետազոտում ենք իրանց ու հետո գյուղերում մնում է բուժքույր, որը միշտ կապի հետ լինում մեր բժիշկների հետ։ Ծրագրի հաջողելու գործում մեծ ներդրում ունի հիմնադրամի դեսպան ավտոարշավորդ Արթուր Գորոյանը։ Գնել ենք բժշկական մեքենաներ, որոնք հագեցած են անհրաժեշտ սարքավորումներով, դեղամիջոցների 1 տարվա պաշարով։ Աշխատանքի ենք ընդունել լավագույն բժիշկների, ովքեր հենց այդ մեքենայով Հայաստանի սահմանամերձ շրջաններում կսպասարկեն տեղացիներին, ովքեր չունեն բժշկական կենտրոններին հասանելիություն։ Սյունիքի սահմանամերձ Ծավ գյուղից էլ մեկնարկում է Viva հիմնադրամի նոր հեռաբժշկության նախագիծը։ Այստեղ բուժկետ բացվեց։ Ծրագրի նպատակն է բարձրորակ բուժծառայություններ մատուցել այն սահմանամերձ համայնքներում, որտեղ առողջապահական հաստատությունների ռեսուրսները սահմանափակ են կամ ընդհանրապես չկան։ Հեռաբժշկության կետեր կգործարկեն Սյունիքի Նորաշենիկ, Խնձորեսկ եւ Տեղ գյուղերում։ Հետաքրքիր աշխատանք է, ես իսկականից ինձ համար շատ կարևոր է, որ ես կարողանում եմ տենց Հայաստանում տարբեր գյուղերում տենց իրոք օգտակար լինել, ասենք այդ տենց վախտեքն եմ զգում, որ
իմ սովորածը, իմ փորձը իրոք մարդկանց օգուտ է բերում։ Արդյունավետության նպատակով յուրաքանչյուր բուժկետում կաշխատի հերթապահ բուժքույր։ Նա համակարգված ընդունելություններ նաև առցանց խորհրդատվություններ կանցկացնի։ Շնորհակալ ենք նման երևույթների համար, նման բաները թող հայցերությունները հաճախ լինեն, հեռու գյուղ ենք, սահմանամերձ գյուղ ենք, մեր ժողովրդին մեծ օգնություն է։ Նախատեսվում է սահմանամերձ շրջաններում հեռաբժշկության 7 կենտրոն բացել հագեցած առցանց խորհրդատվության, ախտորոշման եւ առողջության մոնիթորինգի սարքավորումներով։ Սիլվի Մուրադյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։ Հանրակրթական պետական նոր չափարանիշով չի լինելու բավարար կամ անբավարար գնահատական, այլ կերպ 10 բալանոց համակարգում 1-3 գնահատականները այլևս անբավարար ու միջակ չեն դիտարկվելու էլեկտրոնային մատյանում նշանակվող աշակերտի գնահատականն էլ վերանայվելու է մանկավարժական խորհրդի կողմից կիսամյակային ու տարեկան գնահատականների փոփոխման հնարավորությունը բացառելու նպատակով։ Էլեկտրոնային մատյաններում գնահատականներ փոփոխելը կդժվարանա։ Կրթական գերատեսչությունը կսահմանափակի դրանցում կիսամյակային ու տարեկան գնահատականների փոփոխման հնարավորությունը։ Նախարարությունից ասում են հազանգեր կան, որ ուսուցչի դրած գնահատականը դպրոցի տնօրենը փոփոխում է։ Ուստի որպեսզի առանց ուսուցչի գիտության եւ համաձայնության որևէ մեկը գնահատում չիրականացնի, գնահատման կարգը կփոխվի եւ աշակերտի գնահատականը կվերանայվի մանկավարժական խորհրդի որոշմամբ։ Ըստ կրթության փորձագետի համակարգի վերանայումը պայմանավորված է նաեւ այն հանգամանքով, որ նախկինում էլեկտրոնային մատյանում գնահատական մուտքագրելու համար ուսուցիչը սահմանափակ ժամանակ ուներ։ Համակարգը այնպես էր ստեղծված, որ 3 օր հետո փակվում էր, ուսուցիչ էր կարողանում արդեն իր էջով գնահատական գրանցել։ Դրա համար դիմում էին տնօրենների էջով վարչական լիազորություններ բաժնով կարողանում էին գրանցումներ անել կամ գնահատական փոփոխել։ Հիմա արդեն այս խնդիրը չկա, բայց գնահատականի փոփոխություն տնօրենները շարունակում են իրականացնել հօգուտ աշակերտի։ Սա էլ միայն այն դեպքում, երբ խնդիր կա կարմիր վկայական ստանալու, փորձագետի դիտարկումն է։ Ավարտական դասարաններում կարող է խնդիր առաջանալ, 9-րդ եւ 12-րդ դասարաններում գնահատական փոփոխել, որ երեխաները ստանան կարմիր վկայական։ Նման դեպքերում անհրաժեշտությունը չի լինում, բացառությամբ այն առարկաների մասով, որոնք նախորդ տարիներից պետք է ավարտական վկայական մեջ կամ ավարտական ատեստատի մեջ տեղափոխվի։ Հանրակրթության պետական նոր չափորոշչով չկա բավարար կամ անբավարար գնահատական։ 10 բալանոց համակարգում 1-ից 3 գնահատականները այլևս անբավարար միավոր չեն դիտարկվում։ Դա նշանակում է, որ աշակերտը նույն դասարանում մնալ այլևս չի կարող, պետք է պարտադիր փոխադրվի հաջորդ դասարան։ Կրթության մյուս փորձագետն էլ թեև կողմ է այս համակարգին, բայց նկատում է, մեր աշակերտներն ունեն լուրջ մոտիվացվածության խնդիր։ Վերանայելով համակարգը, աշակերտից խլում ենք սովորելու միակ շարժառիթը։ Եթե մենք ուրիշ բան չունենք, ուրիշ բան չենք առաջարկել, ուրիշ ձև չենք տվել, ապա շատ դժվար է կոնկրետ բառը վերցնել հանել ինչ որ աշխատում էր ու տեղը տնել ինչ որ մի բան, որ ընդհանրապես ճիշտ է, բայց ասենք ոչ այնանք ում որ ուղղված է աշակերտները եւ ոչ այնանք ում ձեռքի գործիքն է դա ուսուցիչները, իրենք չեն հասկանում, թե ոնց պետք է աշխատեն առանց դրա արկայության։ Թադևոսյանն ընդգծում է, ցանկացած փոփոխությունից առաջ նախ պետք է փորձարկել այն, ընդ որում ոչ միայն գյուղական, այլև քաղաքային միջավայրում եւ ստուգել դրա արդյունավետությունը։ Հասկանալու արդյոք այն արժանանում է աշակերտների, ծնողների ու ուսուցիչների հավանությանը։ Անդրադառնալով Տավուշի մարզում փորձարկվող կրթական նոր չափորոշչին, փորձագետը նկատում է, ուսուցիչները դրանից գլուխ չեն հանում։ Տավուշի մարզում կարողունակությունների վրա հիմնված ուսուցման մոդելը կիրառում են, ես ինքը շատ հաճախ աշխատում եմ նույն մարզի ուսուցիչների հետ։ Եվ 10-ից մեկն է, որ նորմալ հոդաբաշխ կերպով կարողանում են բացատրի իրենք ինչ են անում։ Ու դա սարսափելի է։ Թադևոսյանի խոսքով ինքը կողմ է կրթական բոլոր բարեփոխումներին, եթե իհարկե դրանք խելամիտ են, շրջահայաց ու արդյունավետ։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։ Եվ վերջում հյուսիսային կիսագնդի երկնակամարդն իր գեղեցկությամբ այսօր կզարդարի այսպես կոչված վարդագույն լուսինը, երկրի բնական արբանյակը կար ժամանակով երևալու է փոքր-ինչ վարդագույն։ Գարնան առաջին ապրիլյան լիալուսինը այդպես է անվանվել ոչ թե բնության այդ ինքնատիպ երևույթի, այլ սրա տերեֆլոքս կամ վարդագույն մամուր բույսի ծաղկման պատճառով, որը աճում է հյուսիսային Ամերիկայի արևելքում։ Ապրիլյան լիալուսինն անվանում են նաև զատկական, քանի որ այն դառնում է ցուցիչ զատկի ամսաթվի որոշման համար։ Այս տարի քրիստոնեական գլխավոր տոնը նշվելու է ապրիլի 20-ին։ Արմենիայի եթերում լրահոսը սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։